Ժողովուրդը ուրախ է դիմավորելու Տիրոջ անունով եկողին։ Ժողովուրդը ուրախ է դիմավորելու նրան, ում մասին այդքան բան է լսել, թե հրաշքներ է գործել ընդամենը օրեր առաջ, մարդու է հարություն տվել Հազարոսին, և այդ ամենը լսելով մարդիկ դուրս են եկել փողոցները դիմավորելու համար Հիսուս Քրիստոսին։ Բայց արի ու տես ընդամենը մի քանի օր հետո այդ նույն մարդիկ, ովքեր որ գոռում էին և ասում էին հարկ նրան, ով գալիս է Տիրոջ անունով, պետք է գոռան մեղավոր է, խաչը հանեք նրան։ Ամեն անգամ ծաղկազարդի տոնին և մանավանդ երբ պետք է քարով խոսել, մտքիս մեջ գալիս է մի պատմություն, որը որ հավատարմության, իրական հավատարմության և մարդու անխղճության մասին է։ Մի ընտանիք է լինում, որոնք որ ունենում են փոքրիկ երեխա և ունենում են նաև իրենց հավատարիմ ընտանիքում իրենց հետ բնակվող իրենց շունը։ Դեզանի շատեր ունեն շուն իրենց ընտանիքում և իրենց ընտանիքի անդամի պես սիրում են դրա։ Եվ մի օր, երբ մայրը և երեխան մենակ են լինում տանը, ինչ-որ բանը պետք լինում, մի քանի րոպեով պետք է դուրս գա մայրը, դուրս է գալիս, խանութ գալ, վերադառնում է, տեսնում է երեխան չկա, տանը, տան մեջ ամեն ինչ պատար-պատար եղած է, և տեսնում է իրենց շանը, որը արունով երեսներով դուրս է գալիս։ Ինը միանգամից, պատկերացրեք ինչ կարող է մոմոր է այդ պային պատահել, վերցնում է տան գրդնակը և սկսում է խփել այդ շանը։ Բարձ է, խփում է այնքան, մինչև շունը սատկում է, և հանկարծ շրջվելով կողքին տեսնում է, որ երեխան անկյունում հանգիստ նստած է, իսկ կողքը կծած է օձ, գլուխը կտրած օձ, քրքրված օձ, և այդ պահին արդեն պարզ է դառնում, որ կորուստը հետ չի բերում, և դա իրականության մեջ կարծես թե մարդու և Աստծու հարաբերությանն է նման։ Մարդիկ դիմավորում էին Քրիստոսին ասելով «Փառք այս մարդուն», Աստծո պես, թագավորի պես դիմավորեցին նրան, մի քանի օր հետո ընդամենը խաչեցին, մի քանի օր ընդամենը հետո Քրիստոս ջուր խնդրեց և նրանք այդ ջուրը նույնիսկ նրան չուզեցին տալ։ Այդպես է մարդը, մենք շատ հաճախ մեր առօրյայի պատճառով, առանց մտածելու, առանց հասկանալու, առանց ուզելու մտածելու, մենք հեռանում ենք օրեցօր Աստծուց։ Եվ այսօր մենք հեռացած ենք Աստծուց, որպես Աստ և որպես ժողովուրդ։ Եվ ես վստահ եմ, որ հենց այդ է պատճառը, Աստծուց հեռուլիներն է պատճառը, որ այսօր մեր հայրենիքը այսպիսի սև օրեր է ապրում, երբ որ վտանգը կա ամեն րոպե գործնելու պետականություն, երբ որ վտանգը կա ամեն րոպե գործնելու հողեր, երբ որ վտանգը կա ամեն րոպե գործնելու երկիր։ Եվ նայում ես մարդկանց, նայում ես ժողովրդին, նրանք անտարբեր են։ Անշուշտ մարդ անտարբեր լինում, երբ որ մարդը ապրում է իր այսօրվա օրով, երբ որ մարդը ապրում է իր այսօրվա հացով, երբ որ նա չի մտածում իր ազգի մասին, իր հոգևորի մասին, իր անցյալների մասին, երբ որ նա կտրված է իր անցյալից և երբ որ նա չի է տեսնում իր ապագան, ահա այդպիսի մարդիկ էին դիմավորում Հիսուս Քրիստոսին Երուսաղեմում։ Եվ այս տոնը, որպես հայ եկեղեցու մեծ և մեծագույն տոններից մեկը, դրված չի ուղղակի նրա համար, որպեսի մենք հիշենք, թե ինչ է տեղի ունեցել 2000 տարիներ առաջ։
Այս տոնը դրված է նրա համար, որպեսզի մենք անդրադառնանք այն սխալին, ինչ թույլ տվեցին իրենց այն ժամանակվա Երուսաղեմի բնակիչները. Այս տոնը նրա համար է, որպեսզի մենք, եթե չենք ընդունել մինչև այսօր, այսօր ընդունենք Հիսուս Քրիստոսին եւ ընդունենք ոչ թե այն ժողովրդի պես, որ բաղը մյուսօր հենց որ մի բան մեզի դուր չգա, միանգամից շպրտենք, ասենք սա չէ, հանենք դրա, այլ ընդունենք ճշմարտապես, պահենք մեր մեջ, պահենք մեր հոգիների մեջ, ապրենք նրա հետ եւ ապրվենք նրա հետ. Այսօրվա տոնը նրա համար է, որպեսզի մենք բացենք մեր հոգիների դռները, մեր սրտերի դռները եւ ներս ընդունենք աստվածային լույսը, որպեսզի այդ լույսով լուսավորենք այն խավարը, որը որ տարիներով նստած է մեր հոգիների մեջ. Այսօրվա տոնը, սիրելիներ, նրա համար է, որպեսզի ամեն մեկը անդրադառնա, ինքները ձեզ հարցնելով, ոչ թե ուրիշներին հարց ու փորձ անելով, ոչ թե ինձ հարցնելով կամ հոգևորականի հարցնելով, ինքները ձեզ հարցնելով, արդյոք որքանով եք ընդունել Քրիստոսին, արդյոք որքանով եք տարբերվում այն ժամանակվա Երուսաղեմի բնակիչներից, ովքեր գոռում էին «Փառք Աստծո անունով եկողին»? Արդյոք որքանով ճշմարիտ եք կանգնած դուք Քրիստոսի ճանապարհին? Թող այսօրվա տոնը դառնա ամեն մեկիս համար մեկ անգամ ևս Քրիստոսին ընդունելու պատճառ, մեկ անգամ ևս Քրիստոսին ընդունելով Քրիստոսի սերը տարածելու պատճառ. Քրիստոսի սերը դա մարդկային սեր է, որը որ ինքը ասեց գնալով, ասեց «Սիրեք մեկը մյուսին, ինչպես որ ես սիրեցի ձեզ»։ Իսկ ինչ է, ինչպես է Քրիստոս իր սերը դեպի մարդկանց ցույց տալիս? Օգնում է, ում որ պետք է օգնություն, խոսում է նրա հետ, ում որ ում հետ պետք է խոսել, ժպտում է նրան, ով որ այդ ժպիտի կարիքն է զգում։ Կարծես թե ոչ մի բան Քրիստոսի արատներից մեզանից փող չի պահանջում, եթե մենք անենք, ընդամենը պահանջում է ցանկություն, եւ այսօրվա օրը դա այդ ցանկության օրն է, երբ որ մենք պետք է ուրախությամբ Քրիստոսին ընդունենք եւ այդ ուրախությունը իսենք մեկս մյուսի հետ, երբ որ մենք պետք է մեր ժպիտով ջերմացնենք մեկս մյուսին, երբ որ մենք պետք է մեկս մյուսին ուրախությունը փոխանցենք, երբ որ մենք պետք է մեկս մյուսի դարդը եւ ցավը իմանանք եւ փորձենք մեր կարողացածի չափով նրա կողքին կանգնել։ Այսօր մեր եկեղեցու ավանդությամբ նաև պատարագի ավարտին կատարվում է մանուկների օրդություն։ Ինչու համար մանուկների? Որովհետև մանուկ հասակից, եթե երեխան ընդունեց Քրիստոսին, նա այդ նրա չի գործում։ Եվ այսօր նաև օրն է, որպեսի մենք, ովքեր որ երեխաներ չենք, աղոթենք եւ խնդրենք Աստծուց, որպեսի մեզ ուժը եւ կարողությունը տա ճշմարտապես ճիշտ ձևով ընդունելու Հիսուս Քրիստոսին։ Թող շնորհավոր լինի այսօրվա օրը բոլորի համար, թող օրհնվեր ճյուղերը, որոնք որ դուք տանեք ձեր ընտանիքները, այդ ճյուղերով օրհնվի նաեւ ձեր ընտանիքը, օրհնությունը գա ձեր ընտանիքի մեջ, բայց այդ օրհնությունը պետք է պահել, ինչպես որ կրակ, երբ որ վառում ես, պետք է, եթե նավթի կրակ է, պետք է նավթ ավելացնես, եթե փայտի կրակ է, պետք է ժամանակ առ ժամանակ փայտ ավելացնես, այնպես էլ այդ աստվածային սերը եւ օրհնությունն է, պետք է դուք կարողանաք դա ավելացնել։ Շնորհավորում եմ բոլորին, ուշ, կարողություն եւ երանդ եմ մաղթում Աստծո սերը եւ օգնականությունը ամենքիդ վրա, այժմ եւ միշտ, եւ համիմիանս հավիտենիս, ամեն։